Aprilie 11-ին հարավարևելյան սահմանագոտու տեղ համայնքի մոտ ադրբեջանական զինվաճուժերը իրականացրեցին հերթական սադրանքը, որի հետևանքով հայկական կողմը ցավոք ունեցավ մարդկային կորուստներ։ Վիրավորում ստացած զինծառայողները անմիջապես տեղափոխվեցին նախ մոտակա կայազորային բուժհաստատություն, այնտեղից էլ կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալ։ Ապրիլի 11-12-ի գիշերը Մուրացյանի հոսպիտալի վերակենդանացման բաժանմունք ընդունել ենք 3 հիվանդ, 2-ը հետվիրահատական, վիրահատվել են Գորիսի հիվանդանոցում, 1-ը գնահատվելուց հետո այնտեղ վիճակը տեղափոխվել է մեր բաժանմունք։ Ընդհանուր պահին 2-ի վիճակը գնահատվել է ծանր, 1-ինը ծայրահեղ ծանր։ Հետագա օրերին զինծառայողներից 2-ը վերակենդանացման բաժանմունքից տեղափոխվել են հիվանդասենյակներ։ Ապրիլի 13-ի դրությամբ միայն 3-րդ հիվանդի վիճակն էր մնում ծայրահեղ ծանր։ Հենց այս պահին ծայրահեղ ծանր վիճակում գտնվող հիվանդին նորից վիրահատում են, հաշվի առնելով գրած վիրահատության ծավալը և բարդությունները, որոնք կանխատեսելի էին առաջիկա ժամանակում, հուսանք, որ ծայրահեղ ծանրից կանցնենք ծանր վիճակի։ Սահմանային միջատեպի ընթացքում տարբեր աստիճանի վիրավորումներ ստացած զինծառայողներով են համալրվել նաև կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալի այլ բաժանմունքներ։ Վերջին միջատեպի հետ կապված վիրավորում ստացած զինծառայողների ընդհանուր վիճակը միջին ցանրության է, գտնվում են հիվանդասենյակներում, ստանում են համապատասխան դեղորայքային բուժում։ Կրկնակի միջամտությունների հարց դեռևս չկա։ Շարունակելով խոսքը, անօթային վիրաբուժության բաժանմունքի պետը նկատում է, համեմատաբար ծանր եղել զինծառայողներից մեկի առողջական վիճակը։ Սյունիքի բուժկենտրոններից մեկում նույնորն իսկ իրականացված առաջնային վիրահատական միջամտության արդյունքում, սակայն, կայունացել է նաև նրա վիճակը։ Ունենք հրազենային վիրավորում, որի արդյունքում կար նաև նրվանոթային խրցի վնասում։ Հիվանդը վիրահատվեց Գորիսի քաղաքային հիվանդանոցում, փառկասու նորմալ է, գտնվում է պալատում, բերվել է մեր մոտ, ամեն ինչ լավ է, նորմալ է։ Բուժանձնակազմի աչալուրջ հսկողության տակ գտնվող զինծառայողների ընդհանուր առողջական վիճակը ապրիլի 15-ի դրությամբ, ինչպես փաստում է զինվաճուժերի ռազմաբժշկական վարչության պետը, արդեն հուսալի է։ Վիրավորում ստացած զինծառայողների բոլորի առողջական վիճակում նկատվում է դրական դինամիկա։ Զինծառայողներից միայն մեկն է այս պահին գտնվում վերակենդանացման բաժանմունքում, մնացած զինծառայողները տեղափոխվել են արդեն բուժական բաժանմունքներ, ստանում են համապատասխան բուժում։ Այն զինծառայողը, որը որ նախկինում վիճակը գնահատվում էր ծայրահեղ ծանր, կրկնակի վիրահատության է ենթարկվել և ստանում է համապատասխան բուժում։ Ներսես Սիվանյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուժ։